Վաղարաբոտից Գառնիի բնակիչները հավաքվել են գյուղի մշակույթի պալատում դիմավորելու Հայ հիդրոէներգոնախագիծ ինստիտուտի ներկայացուցիչներին, ովքեր տեղացիներին պետք է ներկայացնեին ազատ և գեղարդ գետերի միացման հատվածում դեպի Արտաշետի գյուղերից մեկը տանող ջրատար խողովակի կառուցման ծրագիրը։ Ջրային տնտեսության պետական կոմիտեի ծրագրերի իրականացման գրասենյակի տնօրեն Ադիբեկ Ղազարյանը գյուղացիներին փորձում էր բացատրել, որ իրենց նպատակը ոռոգման ջուրը բոլորին հասանելի դարձնելն է։ Երբ Ղազարյանը ասաց, թե դա պետական ծրագիր է ու պետք է կատարվի, գյուղացիներն ընդհատեցին նրա խոսքն ու նեղսրտեցին։ Այդ մի կոմպլեքս միջոցառումներ է, որը կառավարությունը սկսել է եւ անել։ Մենք այսօր հավաքվել ինչ։ Որ որոշեցինք չես եկել։ Դու մնա։ Դու ի՞նչ ճանաչում ես։ Դու պետք է չորոշանաս։ Ինձ էլ պետք չորոշես։ Ես այդ գյուղի բնակի չեմ։ Դու քիես այդ մշակույթի ծրագիրը մա դել եկերես, մեզ էլ բան է սա։ Համայնքի համար է։ Դու ըփելու պակեզի։ Գյուղում աշխատատեղ չկա, գոյատևում են միայն գյուղատնտեսության ու հողագործության շնորհիվ։ Հիմա էլ վտանգված է գյուղի ոռոգման ջրի միակ աղբյուրը։ Գյուղացիներն արդեն մի քանի անգամ խոչընդոտել են այդ երկու գետերի միացման հատվածում չափուձևանող մասնագետների աշխատանքները։ Գյուղացիներն այսօրվա հանրային լսումներն անիմաստ են համարում, մտնելով, որ թեման շուրջ մեկ տարի շրջանառության մեջ է և գրեթե ամեն ինչ արված է ու այսօրվա հանդիպումը արհեստական է։ Գյուղապետ Աշոտ Վարդանյանն ազատության հետ զրույցում ասաց, որ այս մեկ տարվա ընթացքում որևէ փաստաթուղթ իրեն դեռ չէր ներկայացվել։ Գյուղապետան ոչ ոք չի եկել, առաջ անգամ ես գծագրերը տեսել եմ 3 օր առաջ։ Այդ չեք համարում, որ մի տարի ուսումնասիրությունները արդեն գյուղապետարան չեն դիմել։ Իհարկե սխալ եմ։ Առաջիկ հայլը սա պետք է լիներ հանդիպում ժողովրդի հետ, գյուղապետարան եւ այլ նոր նախագծում սկսեին։ Գյուղացիները կասկածներ ունեն, որ ջուրը տարվում է ոչ թե Արտաշատի Քաղցրաշեն համայնքի գյուղացիների ոռոգման կարիքների համար, այլ վարչապետ Հովիկ Աբրահամյանի կամ նրա հարազատների սեփական բիզնեսը ծաղկեցնելու նպատակով։ Մեր գետից մի օր եթե բռնում են մի հատ կարմիր խաթը բռնեն, դրանք կարող են տանեն դատը, ես ինչ անեմ, հատներով 100,000 հատով մենակ այդ ձևի ձուկ կա։ Իսկ ինքը տանեմ անդեն, որ իշխան բազմացնի բիզնես անի։ Ինքով։ Կոնկրետ այդ մարդը անունն է վարչապետի, մեկելով գնի, ես ինչ իմանամ, այդ իրանց իրագործերով ով զբաղվում, ողբերը գլնի, մեկելը գլնի, ով գլնի։ Հələ մի հատ ճորո խոսած էր Գառնեցիկին, ես ինչ անելով կտանեմ, կտանի գլուխը կգողը։ Գառնեցիները մեկ մարդու պես ոտքի ելած տապալեցին այսօրվա հանրային լսումներն ու հայտարարեցին, որ կյանքի գնով են պաշտպանելու գետը ու թույլ չեն տալու որևէ մեկը մոտենա համայնքի սեփականություն հանդիսացող ջրին։ Ջրային տնտեսության պետական կոմիտեի ծրագրերի իրականացման գրասենյակի տնօրենն ասաց, որ իրենք լսեցին գյուղացիների խնդիրներն ու կփորձեն այդ երկու գետերի միացման կետից ջուրը հարևան գյուղային պես տեղափոխել, որ մեկ գյուղացու անգամ վնաս չպատճառեն։ Մենք այսօր եկել ենք ժողովրդի կարծիքը լսել։ Եվ եթե այդ կարծիքը հնարավոր է, լուծում տալ, ուրեմն լուծում կտան, եթե չէ, ուրեմն ուրիշ ճանապարհ կընտրենք։ Ինչ ճանապարհ օրինակ։ Ու կարող է դա նույնիսկ, եթե մենք չկարողանանք բնապահպանական հոսքեր ապահովենք, որտեսի ձորին վնաս չտան։ Ուրեմն այդ օբյեկտը չի կարուցի, բայց եթե ապացուցվա, որ այդ ջուրը կարելի ապահովել, թոքուս լարացիչ ջուր տեղափոխելով, ուրեմն այդ ծրագիրը կկատարվի։ Պաշտոնյայի խոսքը սակայն հավատ չէր ներշնչում գյուղացիներին։ Հաջորդ անգամ գյուղի ճանապարհն ենք փակելու, այս խնդրով այլևս այստեղ չգաք, բացականչում էին նրանք։ Խոստումներն ըստ նրանց մնում են օդում։ Այսքան ժամանակ դու տեսել եք, որ ես մեր պետությունը մի ծրագիր անի, ժողովրդին օգուտ տնի, չկա այդ այս բան։ Ամեն ինչ արել են, վերջում զորը վստրել են։ Կան մարդիկ շահագրգռված, որը ջուրն ուզում են տանեն, իրանք հավելնորդ փողեր չծախսեն։ Դա իրանք էլ հետաքրքիր չի, 5000 տարվա ջուրն ուզում են մի րոպեվան քանդեն։